տեսական լուրերը ռետրոչ էին, դրանք արդիական էին եւ վերաբերում էին այժմյան իրականությանը, սակայն մենք կրկին ընկալվելու ենք հավանաբար 80-ականների, 90-ականների Երևան եւ այդ հարցում մեզ կօգնի մեր ավակ ընկերներից մեկը Սամվել Սևադա Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ այսօր մեր տաղավարում է, մենք իհարկե կուզենայինք խոսել նաև ձեր արվեստից, բայց հիմա թեման այնպիսին է, որ դուք մեզ պետք է օգնեք, որպեսզի մենք վերադառնանք ուսումնականներին։ Բարի լույս, պարոն Սևադա։ Մեր այսօրվա եթեր ամբողջովին լցված է եղել ռետրո ոճով, մենք խոսել ենք երաժշտությունից, ֆիլմերի մասին, եւ հիմա էլ խոսենք մի փոքր հին Երևանի մասին։ Ես երբ նայում եմ Երևանյան լուսանկարները հին, ինձ մոտ ժպիտը առաջանում եւ լավ էներգիա է փոխանցվում։ Ինչ ունի հին Երևանը, որ չկա այսօր։ Հին Երևանի մասին խոսենք, թե հին Հայաստանի։ Կարող ենք եւ հին Հայաստանի մասին խոսել։ Եթե խոսքը գնում է ռետրոյի մասին, այսպես ասած, հանի մասին, քանի որ ես Գյումրեցի եմ, այնտեղ եմ մեծացել, իսկ Երևանը տեսել եմ, երբ որ դպրոցն ավարտեցի, եկա ընդունվելու ինստիտուտ։ Այդ ժամանակ տեսա մայրաքաղաքը ու զարմացա, որ 70-ականներ։ 66 թվականին ես դպրոցն ավարտեցի, եկա ընդունվեցի ու առաջին անգամ տեսա Երևանը, զարմացա, որպես քաղաք աշխարհում շատ սիրուն։ Այս ժամանակ ու Երևանը շատ սիրուն էր։ Իսկ ինչ վերաբերում է ռետրո հասկացողությանը, հիմա ամեն մի վարյան ռետրո է դառնում, այսինքն յուրաքանչյուրիս համար, այնպես որ իմ համար, ինչպես բոլոր տարիքն առած մարդկանց համար, թանկ է այն հինը, ինչ որ մենք տեսել ենք, ապրել ենք, այդ բույրերը նույնիսկ մինչև հիմա կա իմ պտի մեջ, որ ես հիշում եմ այդ և այդ բույրերը, և այդ խոսքերը, և այդ ամեն ինչը գնալով ավելի պարզորոշ է դառնում, այդ հեռավոր հիշողությունը ավելի քաղցրա դառնում եւ ավելի հետաքրքիր մի ձևով։ Բայց դա Երևանում մի տեսակ չպահպանվեց, օրինակ եթե Գյումրին նույն կերպ է իր տեսքը պահպանել, այսօր Գյումրին ոչ թե ռետրո, այլ հենց Գյումրի կարող ես տեսնել, ապա Երևանը շատ մոդեռնիզացվեց, անընդհատ հարմարվեց ժամանակաշրջանի պահանջին, եւ անգամ հին քաղաք որպես այդպեսին չունեցանք, միայն կոնդն է թերևս մնացել։ Ասում են հին ժամանակ, այսպես է, կոնդն էլ չի մնացել, չէ, քանդել են, լրիվ ավերված է։ Իսկապես այդպես է, ես ճիշտ ասած, ես մի անգամ այս վերջերս, երբ որ ես համալսարանում եմ աշխատում, նաեւ դասավանդում եմ գեղարվեստական լուսանկարչություն, իմ ուսանողների հետ հայտնաբերեցինք, կարելի ասել, մի թաղամաս, որտեղ ոչ թե հին Երևան, ասենք, դարասկիզբ կամ 50-ական թվականներ, այլ 18-րդ դարի Երևան տեսանք, որտեղ քաղաքի կենտրոնը։ Հիմա ձեզ տեղը կասեմ, գնացեք տեսեք։ Եկեղեցին որ կա մեծ, նոր եկեղեցին։ Այդ եկեղեցուն, որ մոտենում եք, Քոչարի փողոցի կողմից, ձախ մի հատ փոքր նեղ ճանապարհ, մտնում ես ու հայտնվում ես 18-րդ դարի։ Հին, շատ հին տներ են, ահավոր, փոքրիկ սենց նեղ փողոցներ, եւ այդտեղ մարդիկ են ապրում հիմա։ Եվ վարձը սարսափելի էժան, ես այդ նույնիսկ հարցրեցի, վարձը ինչ արժի, որ գա մի հատ փոքրիկ խուց վարձեմ այդտեղ։ Պարզվեց, որ շատ էժանում, որովհետեւ ապրելու պայմանները շատ վատն են, ու այդտեղ հայտնվելով ես հասկացա, թե ինչ վատ պայմաններում են ապրել հայ երևանցիները այդ ժամանակ։ Եվ հետո հին Երևանը պահպանվել է նաև Նորքում, եթե գնաք Նորք, այսինքն ստեղ, որտեղ որ հիմա մենք գտնվում ենք, ստեղ թաղամասեր կան, որ մտնում եք, են հին ծառերը կան, բան, Խաչատուրաբովյանի ժամանակվա բան եւ այլն, կան հնությունը, այդ իմաստով կա, բայց նորից եմ ասում, ամեն մի վարկյանը դառնում է ռետրո, հնություն է դառնում մեզանից հետո, բայց քանի որ ես երեխեքի հետ եմ աշխատում, ես անընդհատ մնում եմ շատ այժմիական, ասենք 5 տարեկան երեխեքին նկարչություն եմ սովորացնում, ու 5 տարեկան երեխա համար մինչև հիմա ինքը գիտի, որ ես մեծ եմ տարիքով, բան ու ասենք ինքը, ես իր այդ որ խոսում եմ, ինքը այնքան անկեղծ մաքուր, ու ես իր մոտ այնպես եմ պահում ինձ, որ երեխան արդեն լրիվ բացվում է, և իր գործի մեջ նկարչության, և իր խոսքի մեջ, բան և այլն, ու այդ ժամանակ շատ լավ ես զգում քեզ, որ դու այդ ծերունական մարազմը չես ապրում, էլի։ Բայց որ բաներ կան, որ հաստատ կուզենայիք հետ բերել, կամ միգուցե ձեր հետ տանում եք այդ հին ժամանակաշրջանից, դրանք սկսած առարկաներից վերջացրած ինչ-որ ավանդույթ։ Ոչ մի բանը չի ուզենայի, ամեն ինչ իր տեղն ունի, շատ քաղցր էր ժամանակին, ես երբ որ Գյումրիի մասին չպատմեմ, Գյումրին էլ շատ հետաքրքիր, օրինակ ասենք, տեսնելու է,
հիմա կտեսնել ուրիշ է, բայց ասենք, երբ որ դու Գյումրիում ես ապրում 50-ական թվերին փոքր ես ու գնում ես թատրոն, որովհետև թատրոն գնալը դա ռիտուալ էր, ընտանեկան, շատ հետաքրքիր բան էր դա։ Եվ ընդհանրապես արվեստով զբաղվել Գյումրիում այդ տարիներին, հիմա էլ այդպես։ Շատ բարձր մակարդակ էր դա դիտվում, որովհետև Գյումրին ուներ արվեստավորների կաստա, եւ կային արվեստագետներ, եւ կային տարբեր ամեն շերտ իրա տեղն ուներ, առևտրականներ կային, բան եւ այլն։ Շուկա կար, Գյումրիի շուկան դա ֆանտաստիկա էր, այնտեղ բեղլու կար, որ բան էր վաճառում, համեմունքներ էր վաճառում, բան եւ այլն, այսինքն բոլորին հիշում եմ, եւ բայց թատրոնն եմ հիշում, որտեղ Փափազյանը խաղում էր, Օթելլոյը, ես Օթելլոն տեսել եմ Փափազյանի, թե ոնց էր հռռում է իրա վշտի մեջ, ոնց էր այդ հռռոցի միջից խոսում էր, անհասկանալի միջև մը գաղտնի կա ինձ համար, ասենք դերասանը ոնց կարա ծիծաղի եւ այդ ծիծաղի միջից խոսա, բարեր էր արտահայտել։ Ասում եմ Պետրոս Ադամյանը, Վարան Փափազյանը այնպիսի Օթելլոներ են ստեղծել, որ տարիներով դրա մասին կարելի է խոսել եւ մենք էլ ուսումնական տարիներին անընդհատ անդրադառնում էինք այդ Օթելլոներին։ Հա, հնարավոր է, ես Խորինի Օթելլոն եմ տեսել։ Այդ դուք մոտ եք եղել Խորեն Աբրահամյանի հետ, ֆիլմում եք նկարահանվել, դուք պետք է մարմնավորեիք, եթե չեմ սխալվում, կերպարը, հետո որպես նկարիչ եք։ Մոտավորապես այդպես չի եղել, ավելի շուտ մի ուրիշ ֆիլմում ինձ հրավիրեցին, որ պետք է ես նկարահանվեի գլխավոր դերում, բայց այնպես եղավ, որ պատահաբար երջանիկ պատահականությամբ ես հանդիպեցի Ռաֆայել Բաբայան անունազգանով մի հայտնի ժամանակ կինոնկարչի հետ, որ հիմա չկա։ Եվ նա հարցրեց ինձ, ասաց, որ դու, ասաց, ես ինչքան գիտեմ, դու նկարիչ ես, չէ՞, ասաց, հա, նկարչական եմ սովորում, ասաց, բա ինչ գործ ունես, դերասան ես, ասաց, արի գնանք Պրիվալտիկայում, ասաց, մենք ֆիլմ ենք նկարում, Օձվուկի պրոշլոդը, անցյալի արձագանքներ, Մելիք Ավակյանի ֆիլմն է, ասաց, արի ընդեղ դու ինձ ասիստենտ կլնես, ես անմիջապես գնացի հրաժարվեցի այդ դերից, և իրանց հետ մեկնեցի 4 ամիս ու կես, Էստոնիա, Լատվա, Լիտվա, Էստոնիայում նկարում ենք տարբեր Տարտուում, Վիլենդի քաղաքում այդ ֆիլմը Մելիք Ավակյանը ռեժիսորն էր, այնտեղ խաղում էր Խորեն Աբրամյանը գլխավոր դեր, այնտեղ խաղում էր բանը Յուրի Արվետը նշանավոր Լիրարկայի դերակատար Կոզինցևի Լիրարկա, որ խաղում էր, եւ շատ հայտնի դերասաններ էին խաղում, եւ այդ օրերը, որ ես այսօրվապես ֆիլմի նման աչքիս առաջով անցնում եմ այդ նկարահանման պահերը, Խորիկը գլխավոր դերեր խաղում եւ խաղում էր հետախույզի դեր։ Եվ այն ժամանակ Խորիկը 40 տարեկան էր, ես 20։ Բայց մենք ընկերություն էինք անում, այդպես ասած։ Բնականաբար նույն կացայի մեջ էինք եւ Յավորյան Ալբերտը նշանավոր օպերատոր ու ֆիլմի օպերատորն էր։ Շատ լավ, այդպես ջերմ ընկերություն էինք անում եւ այնպես եղավ, որ Էդվարդ Մարցևիչն էր խաղում Կրասնայա Պալատկայի մեջ, որ Կլավդիա Կարդինալի հետ խաղում էր։ Նա էլ խաղում էր Գերմանացի Սպայդեր, Օբերլետենանտ, քիչ հզոր դերասաններ էին։ Եվ ասա, որ իրանք կյանքում էլ ներքին վեճ ունեին, մենք գիտենք դրա մասին, ուրիշ բանի հետ էր կապված դա, այդ վեճը առիթ հանդիսացա, որ նկարահանման ժամանակ, երբ որ պետքա Էդվարդ այդ դերասանը, պետքա Մարցևիչը, պետքա Աթորը վերցնել խփել Խորիկին։ Եվ այդ ծանր գերմանական աթորները, որ ես էի վերում դնում, որ նկարիչի ասիստենտը ես էի, դամբուր դեկորները ես էի կառավարում, վերցրեց Աթորը, տվեց Խորիկին, գլխին Աթորը կոտրվեց, Խորիկը դեն չանեց, բան, հետո Մելիք Ավակյանն ասաց, «Վտարոյ դուբլ»։ «Վտարոյ դուբլ» նշանակում է միադեր պետք է Աթորը խփի։ Եվ հետո Խորիկն ասաց, «Լավ, ոչինչ»։ Հետո ֆիլմի վերջում, որ պետք է նկարանան ժամանակ, ինքը պետք է նրան խփեր, դա բնականաբար։ Լավ ծեց կերա, ասեցի, բնա Խորիկը ոնց կծեց։ Պարոն Սևադա, եթե չեմ սխալվում, դուք նաև ես ձեռներով քեզ կսկսես, չէ՞։ Դուք նաև Երևանտ Քոչարի հետ եք առիթ ունեցել շփվելու, հետաքրքիր պատմություններ էր նա պատմում, թե Պիկոսոյի մասին, թե այլ արվեստագետների, ի՞նչ հետաքրքիր պատմություն կարող եք հիշել եւ մեզ էլ փոխանցել այդ պատմությունից։ Շատ հետաքրքիր պատմություններ կան, որովհետեւ վարպետը, գիտեք ինչ, այդ ռետրոն, որ ասում ենք, այս ժամանակվա նույնիսկ այն մարդիկ, որոնց որ հիմա նույնիսկ չգիտեն մարդիկ, չգիտեն ուղղակի, բայց Երվանդ Քոչարը դեռ շատ հայտնի է, բայց իզուր չի, որ Երվանդ Քոչարը հայտնի է, որովհետև իսկապես նա մեծ վարպետ էր, շատ մեծ, եւ նա այն ինչ որ ասում էր, մեկ-մեկ ինձ թվում էր, թե երևակայական արդյունք կա, հետո այդպես որ մտածում եմ, օրինակ ասենք ինձ ասում էր, որ Ուլոջան Պիկասոյից նամակ եմ ստացել,
Դա մեր համար հեքիաթ էր, էլի Պիկասոյից էլ մարդնամակ ստանա, բայց քոչարն ստացել է դու մի ասել, ասում եմ ինչ էր գրած, մայեստրո, ասում եմ գրած էր արի իզմի տեր կանգնի, դե քոչարը մի իզմ էր ստեղծել, ոչ, որը կոչվում էր Պենտուր դալեսպաս, նկարչություն տարածության մեջ, այդ ոչը, որ մենք հիմա տեսնում ենք իր գործերը, չի՞ ես ասացի դավթի այդ ամբողջը շարքը, այդ տարածական դրամա ասում ես, չէ, ինքը տարածական նկարչություն ունի, այդպես ֆիգուրատիվ բաներ անկարած եւ պատտվում է լրիվ նկարա դառնա բանի վրա, թիթեղի վրա է նկարել եւ այդ նկարչությունը իսկապես հիմա տարածված է աշխարհում, Պանտուր դալեսպաս հիմա գրել է Պիկասոն, ինձ գրել է, որ արի իզմի տեր կանգնի, Փարիզը սկսել է Պանտուր դալեսպաս նկարել, հա, եւ հայտնի չէ դրա ստեղծողը տերը ով է, արի տեր կանգնի, եւ ես մենք ցնցվում ենք դրանից, որովհետեւ այն ժամանակ սովետական միության ժամանակ շատ բաներ կար փակ էր, փակի տակ էր, մենք չգիտենք, օրինակ Արշիլ Գորգոյանն ու մենք ուղղակի հենց այնպես լսել էինք ու հպարտանում ենք, ասում ենք դες մի հատ նկարիչ կար Ամերիկայում, որ հայ է, ընդամենը, որովհետեւ դրա իր մասին սարկազմով Պրավդա թերթը գրել էր, փոքր մի հատ սև ու սպիտակ նկար էր դրած Արշիլ Գորգոյանց աբստրակտ նկար եւ մեզ համար դա բան էր, հետո ես որ Ամերիկա գնացի եւ մտա արվեստի գրադարան եւ այնտեղ խնդրեցի Արշիլ Գորգոյանի նկարները եւ գրքերը, ինձ ասենք գնամ տեսնեմ 30-40 տեսակի ալբոմներ, խոսքս վերաբերում է 30 տարի առաջվա, 30 տարի առաջ եմ ես գնացել նահանգներ եւ ես որ տեսա չէի կտրում, ամբողջովին թերթում էի այդ ալբոմները, պարզվեց որ ինքը ոչ թե հայ է, այլ մեծ հայ է, շատ մեծ հայ է, ինքը բանից գնացած բան եւ այլն։ Պարոն Սևադա, եթե չեմ սխալվում, գիտեմ ավելի ճիշտ, դուք նաև լուսանկարել եք Հրանտ Մաթևոսյանին եւ ի սկզբանե նա չէր ցանկանում, որ դուք նրան լուսանկարեիք, այնուհետեւ երբ սկսել եք նրան լուսանկարել, նա նրան դա դուր է եկել եւ դուք արդեն շարունակել եք ձեր լուսանկարները, ինչու նրան դուր չէր գալիս։ Գիտեք ինչ, ինքը շատ, ահա մենք տեսնում ենք, այո, ինքը շատ շատ պարզ մարդ էր, ինքը շատ բարդ, նաև շատ պարզ, շատ ձևականությունից կատարելապես հեռու մարդ էր, ընդհանրապես որևէ կեցվածք, որևէ բան ինքը չէր ընդունում, ես դա ուսուցողական բան էր, այսինքն դե մարդիկ կան արտիստիկ են, օրինակ ասենք թեկուզ ես, բայց ինքը չէ, ինքը բացարձակապես հեռու էր այդ ամենից եւ տանել չէր կարողանում, նույնիսկ ես հիշում եմ, որ մի անգամ այսպեսի մի բան եղավ, երբ որ ես մինչև իր Միացյալ Նահանգների մեր այսպես ասած ընկերությունը, որով ես շատ հպարտանում եմ, ես կարդացի մինչև իր գալը Միացյալ Նահանգներ, նամակ մի ուրացիր եղբորդ, 11 ժուրնալիստներ, լրագրողներ, 11 ամենահայտնի լրագրողները, 11 հարց էին տվել իրան եւ ինքը 11-ին էլ ֆանտաստիկ պատասխաններ էր տվել, ես կարծում եմ հալվում է, ասում եմ թե Երանի չվերջան այդ պատասխանները, այդպես էի կարծում, եւ այդ ժամանակ մտքովս անցել էր արդեն որոշել էի, որ պետքա, երբ որ արդեն իր այդ մոտիկացանք բան, որոշեցի 12-րդ հարցը տալ եւ իրան ասացի, բանա 12-րդ հարցը պակասում ասի, 12 թիվը պետքա լրացնել, ասացի ի՞նչ հարցա, որ ասացի սպյուրքի մասին ոչ մեկը քեզ չի հարցրել, հիմա դու սպյուրքում ես գտնվում, ես էլ արի ասի ես որոշել եմ հարցը ես տամ 12-րդ հատը լրացնենք ու ես գիրք եմ տպում, արդեն իր լուսանկարները բան ունեի, ձեռքիս տակ էր, ամեն ինչ ձևավորել էի, դիզայնը արել էի, ամեն ինչ պատրաստ էր, իրան էլ ցույց տվեցի, իրան շատ դուր եկավ այդ գաղափարը, ասես թե հարցը դուր, ասի գրեմ, բերեմ էլի, ու գնացի 3 օր հարց էի գրում մի, հետո ինքս ինձ վերցրեց կարդաց, ասեց գեղեցկագրություն է, ես դա ընդունեցի, որ այդ մի բառը ընդունեցի որպես պատասխան, որպես քննադատություն, քննադատություն, իհարկե, որ գեղեցկագրությունը ինչի՞ ես սիրում բաներ գրել վերել պուպուշ, բայց ես շատ էի չաշարվել դրա վրա, բայց իհարկե դա այդ մի բառն ասեց ու ասեց ես կպատասխանեմ, բայց ցավոք սրտի վիճակը վերջում այդքան լավ չէր, ձգձգվեց մի քանի օր, մի քանի օր հետո ինքը գնաց, եկավ Հայաստան ու ես այլևս ցավոք սրտի իրեն չտեսա։ Ինչ վերաբերում է նրա լուսանկարներին, որ այսօր շատ տարածված են, իմ արած լուսանկարները, սկզբում որ նկարում էի շատ ինքը խուսափում էր, ես գիտեի ոնց որ ասեցի, որ ինքը
չէր սիրում այդպես կեցվածք ընդունել։ Դե մեկի վրա որ կամերան պահում ես, ինքը ստիպված բանացի 3 քառորդ դա դառնում կամ պրոֆիլ։ Նայած դա ինքը ոնց է իրան սիրում։ Պրոֆիլի նկարը շատ տարածված է իսկապես։ Հա, դե հիմա բոլորը տպում են, թող տպեն, ես տարածում եմ, որ շատ տարածվի։ Բայց ես ունեմ էլի ֆոտո, օրինակ ասենք երեք ես Facebook-ում դրել եմ մի լուսանկար, որը առաջին անգամ է հրապարակվում։ Եվ տագնել գրել էի, որ սա եւ լիքը այդպես ունեմ հələ դեռ, որ հիմա սպասում եմ թանգարանը բարով խերով բացվի, Հրանտ Մաթևոսյանի թանգարանը, որ ես լուսանկարներս ներկայացնեմ։ Աշտանարը։ Չնայած նրա ընտանիքը ունի արդեն, դե մենք մոտ ենք շատ, եւ Տիկին Վերժիկի հետ եւ Դավիթի հետ էլ եմ շատ մոտ։ Լուսանկարները պարտավոր են։ Ես ինձ բռնացի այն մտքի վրա, որ հիմա կախարդված լսում եմ ու ինքս էլ տեղափոխվում եմ այդ ժամանակաշրջան ու իսկապես մենք այսօր երջանիկ ենք, որ կարող ենք փոխանցողների հետ շփվել։ Այն ինչպես դուք շփվել եք օրինակ Քոչարի հետ, որը շփվել է Պիկասոյի հետ, հիմա ես ուրախ եմ, որ շփվում ձեր հետ, որը շփվել է Քոչարի հետ։ Ու ես փոխանցեմ դա ինձ ծերուններին, որ կասեմ շփվել եմ Սամվելի հետ, ով շփվել է Քոչարի հետ, հասկանում ես։ Սա շատ կարևոր է, այդ կոդը մենք պետք է փոխանցենք միմյանց, որովհետև մենք դրանով ենք հարուստ, եւ այդ կոդը ինչ որ միտեղ պետք է վերածնվի նորից։ Ես շատ հաճելի է, որ ես երեխեքի հետ, քանի որ աշխատում եմ եւ ջահելների հետ, երբեմն նորից եմ ասում, ոչ թե այդ ծերունական բանից, հիմա ես 70 տարեկան եմ, բայց չեմ հասկանում 70-ը որն է։ Բանը, բայց իրանց փոխանցում եմ ես ամեն ինչը։ Եվ իմ աշակերտներին, իմ արվեստանոցում, որոնց նկարչություն եմ սովորացնում, եւ իմ ուսանողներին հետապնդում եմ, որպեսզի այդ բաները իմանան, հիշեն, հասկանան, ոչ թե զուտ մարդկայինորեն։ Կապ չունի այդ Հայաստան, հայկական, բան եւ այլն, դրանք արդեն մեր արյան մեջ են դա։ Մենք դրա մասին ամոթ են նույնիսկ խոսելը։ Այլ այն մարդկային վարքագծի մասին, մարդկային այն հարաբերությունները, որոնց որ մենք հիմա ռետրո ենք ասում, այն հանդիպումները, որոնք որ ինչ որ բան են տվել քեզ, մնացել են քո մեջ, քո հիշողության մեջ դաջված, եւ դու դրանով դասերակվել ես։ Երբ որ մենք Սկվազնյակում նստում էինք Քոչարի կողքին, երբ որ Լևոն Ներսիսյանի մոտ էինք նստում, այսպես գինի էինք վերցնում, ասես կամած վերում դնում էինք գինի սեղանին, նայում էինք աչքերի մեջ, թե կարելի է որ ես էլ նստեմ։ Որովհետեւ այդ ակնածանքը, բանը Ֆրոնզիկ Մկրտչյանը բանը նստած էին այդտեղ, Սոս Սարգսյանը նկարիչների կաֆեում, որտեղ մենք ամեն օր գնում էինք նրանց հետ շփվելու։ Մենք ցես տեղից տեղ ենք չվում։ Ասենք կինոնայերի մոտ բան դեր, Սկվազնյակներ, Սկվազնյակից գնում էինք Պապլավոկ, ընդդեմից իջնում էինք Կազիրյոկ։ Կազիրյոկ, Կազիրյոկից գնում էինք նկարիչների միության կաֆեն, այդ մի այդ բանը շրջանը որ կար, որվա ընթացքում առավոտվանից սկսում էինք, հետո դաս, դպրոց, ընթերցանություն, շատ սովոր մենք անընդհատ կարդում էինք։ Հիմա իմ կռիվս դրա մասին է, որ կարդան շատ, սովորեն, շփվեն։ Կկարդան, ասում են կարդում են։ Բան սա դա այդ խաչմերուկներում, եթե հանկարծ մի օր էլ հանդիպեիք այս հրաշալի ձայնը, հաստատ մի անգամից կճանաչեիք Տաթևիկ Հովանեսյանն է մեր հետ։ Ես Տաթևիկ Հովանեսյանն եմ։ Շնորհակալություն եմ այդում այս հետաքրքիր զրույցի համար, այս զրույց, որը որ կարծում եմ եթերից հետո մենք էլի շարունակել ենք, ինչեվ քաղաքիչներ ու էլի բաներ ենք հիշելու։ Մեր հյուրներ Սամվել Սևադան, իսկ դուք վայելեք Տաթևիկ Հովանեսյանը։